Նախ քանյութին անցնելը քնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Հետաքրքիր նորություններ են գալիս Թշնամի պետություններից։ Գաղտնիքը չի հանդիսանում այն փաստը, որ Արման Աբովյանի ուշագրավ գրառումը։ ԱԺ նախկին պատգամավոր Արման Աբովյանը գրում է. Հետաքրքիր նորություններ են գալիս Թշնամի պետություններից։ Գաղտնիք չի հանդիսանում այն փաստը, որ Ադրբեջանը իր ռազմաքաղաքական և դիվանագիտական անկախությունը լիարժեք հանձնել է թուրքերի տրամադրության տակ։ Իսկ ավելի, եթե հստակ, ապա թուրքերը փաստացի ղեկավարում են Ադրբեջանը։ Պարզ է, որ այդ ընթացքը լիովին համապատասխանում է թուրքական դոմինանտության կոնցեպտին թուրքալեզու պետությունների քաղաքական և ռազմական ուղղությունների նկատմամբ։ Սակայն պետք է նաև փաստել, որ թուրքական կողմը բավական հետևողական է իր տակ վերցնի նաև Ադրբեջանի ներքին ռիսկերի կառավարման վերահսկողության գործիքները։ Այդիս պատճառով Ադրբեջանի և Թուրքիայի ներքին գործերի նախարարությունների միջև կնքվեց մի համաձայնագիր, ըստ որի թուրքերի ոստիկանական ուժերը կստանան իրավունք օգնություն ցուցաբերել ադրբեջանական ոստիկանությանը, կանխել ինչ-որ գործընթացներ, որոնք կվտանգեն ներքին կայունությունը Ադրբեջանում։ Կարելի է փաստել, որ թուրքերը լեգիտիմացնում են իրենց ակտիվ վերահսկողությունը Ադրբեջանի ներքին գործընթացների հանդեպ։ Ինչ է դա նշանակում, կարծում եմ բացատրելը ավելորդ է։